Զվալ աստղ և նրնահատ ու ոսկեցամ։ Կեղնի մեկ թագավոր։ Այս թագավորին կեղնի 3 տղա, 1 աղջիկ։ Թագավոր ուր ջոչության վախտն է, խանչեց ուր տղեկներուն, ասաց. «Տղեկներ, դուր գերթակ գնացեք, դուր չէ գերթար, սև սար նեջիր մեր թակ»։ Եղավ օր թագավոր մեռավ։ Ջոչ տղին օծնեցին, դրեցին թախտ։ Ժամանակ մնաց այդ տղեն, այն մեկ օր շատ էջզավ։ Խանչեց սեյսին, թե «Ձին խանտուս, թամք զարկ վրեն»։ Թագավոր հելավ, նետ ու անեղը առավ ուր հետ, կնաց նեջիր։ Ինչ գդր պտոտվավ սար, բան չկպավ ձեր։ Զոլոր օրը կնաց սև սոր։ Իշկեց, որ մի կողվես, ոչ տնկեր միջաց վերեն կպտոտվի ուրին։ Տղեն ասաց ուրին, «Այ խայ, իմ խեր, ինչ օսյա դերածնցի, որ էս մլո նեջիր կեր էստեղ, չրթոր կեր որ էստեղ կի նեջիր»։ Տղեն իշկեց էդ աղվսու էդև, որ կնաց մտավ ուր հերը։ Աղվեզ իջավցած, ուր պոստ էխան, ուրն է, էղավ 15 տարեկան աղջիկ է պես, էկո կոնով տղի առիջ։ «Հո, կասա տղեն, աղջի, իմ նեջիր էկավ էդ տեղ, պեր»։ Թակավորի տղա, իչի ծիյուց, իչի մեկ գայվախմ է, ես էլ քոնն եմ, նեջիրն էլ քոննա։ Տղեն տեսավ այդ խորոտիկ աղջիկը աչքից, թարանջից 2 մատ իջավ ցածր։ Երած օր իջներ ցածր, աղջիկ էզարկ տղի գլուխ կտրեց, վերցուց տարավ ճանդակ, ուրիշ տեղով մթալեց, գլուխ տարավ էդիր հոտի ռուֆ։ 2 աղբեր իշկեցին, որ ճոճ աղբեր չեկավ, միջնեք աղբորոցնեցին, դրեցին թախտ։ Միջնեք աղբեր պտոտվող տղա էր, որըմ 2 մնաց էջզավ։ Խրսուն հելավ, խեցավ ուրցին, նետ ու անեղ առավ ուր ձեր կնաց։ Շատ կնաց, քիչ կնաց աստված գինա։ Կնաց, սև սարն էլ ավտուս։ Տեսավ խորոտ ուրը, նեջիր շատ, հա, ասավ հեր, հմլո նեջիր կեր էստեղ, զիս չեր թոր կեր եսկի նեջիր։ Տղեն ընկավ աղվսու հետև, աղվես կնաց, էլմը մտավ ուր էրի մեջ, էլման էխան ուր աղվզուենին։ Եղավ 15 տարեկան աղջիկմը, եկավ կանավ տղի առիջ։ «Այ-հայ, աղջիկ, իմ նեջիր եկավ ետատեղ, դուր իմ նեջիր»։ «Իչիրցած տղա, ես էլ քոննիմ, նեջիրն էլ քոննա»։ Տղեն ծյուծ իջավ, 2 մատ օր ցածր ցավ, էլման տղի գլուխ կտրեց, ջանտակ տարավ, թալեց այն մեկել ջանտկիկ մոտ, գլուխլ է աղբոր գլխու մոտ տարավ էդիր։ Պստիկ աղբեր տեսավ, որ աղբերներ կացին չեկան։ «Այվախ, այվախ», ասաց, «կա չկա իմ 2 աղբրտանք, իմ խոր օսյատ կոտրեցին, գնացին սև սար, ընդված գլուխ բանեմ եկավ»։ Հելավ խելսուն, խթպարի լուսուն, 2 ծանդր աղոցք կեցավ, «դե», ասաց, «քուրո, մացի բարի, էլ իմ աղբրտիկաց հետև նստիմ նոր թակավորութենին»։ «Քուրո,
դու մնացիր տուն։ Կելի ու հիշա աստված, նետ ու անեղ կութալաթև կերթա։ Ձին տողրուկ ու կշատ, էլման կերթա սև սար։ Կիշկե աղվես պոչ տնկերա միջած սվերեն, կու պտոտի։ Հա, կասա կուտիր ու խերանից իմ, կա չկա, իմ աղպրտիկ դու ես սպաներ։ Ընկավ աղվզու հետև, ես ատեղ զանըմ աղվեզը, են ատեղ զանըմ աղվեզը, չկարացավ զարկեր։ Աղվեզ էրած որ մտներ էրի մեջ, տղեն ծին կշեց, էլ ման աղվզու առեջ առավ, չթորկեց մտներ էրի մեջ։ Ձին կշեց էլման աղվզու հետև, էլման էղավ թե ինք թե ուրցին արնե կրտինքով լվացվան։ Դղեն հիշած բանցր մարաթուկ սուրպ աստվածածին, խաչ էխան ու նետ ու անեղը զարկեց աղվզուն։ Աչ կշտեն էզար, մեկ էլ կշտեն էտուր դուս։ Գնաց աղվզու վերեն իշկեց, որ աղվեզ չէ, մեկ ճոչ դևմ է։ Գնաց աղվզու երան տրի առեջ կանավ, իշկեց, որ ճոչ խոր մկա էդ տեղ։ Կաշեց աղվզու ոտնեն, թալեց խորի մեջ։ Ճոչ ճախչի կարմ էլ էդիր պերնին, իչավ։ Քեզի եսիմ իչավ աղվզու բուն։ Գնաց օդեք պտուտվավ, տեսավ, որ աղբրտոց էրկուսի կլոխլ է, դրուգ է ռուվ։ Գնաց, էտեղ հնգավ տղեն, սհատ միասիմ, էրկուսսիմ, անջախ հիշարցավ։ Իմ աղբրտկաց էդև, իմ աղբրտկաց էդև էլ ինչ տուն էր թամ, ասավ, էդ աղվզուն մալ դոլվատ շոտ կեր, մնացը մեն տղին։ Դղեն հմ մեն խլսուն կերթեր, նեջիր կուպերեր, հինք ուրին կեպեր գուտեր։ Քուրը իշկեց որ ամիսմը էրգու աղբեր չկա։ Հելավ, սև սար նարավ թեմ, ծամեր պետելեն ճամպախ էտուր առեջ ու էգավ։ Աղբերն էլ նեջիրի տեղացե նոր էրեգեր, ուրին բով նեջիրեր պերե, զադե պեր, նստեր գուտա։ Իշկեց, դսուց մեկ լալու ծեն մկուկա։ Ջոնը, ասեց, իս որ պտի եղնի։ Հելավ, իշկեց դուս նոր ուրքուրնա, հնգան իրարու վզով, ուրախցան վր իրարու։ Առավ քուրաչ գնաց տուն, խդ իրարու խացկերան, մացին էտեղ էրկուսլ է։ Քուրո, ասեց աղբեր, դու էլ իմ օսիատ չկոտրիս, իմալոր իմ աղբրտանք իմ խոր օսիատ կոտրեցին։ Աղբեր ջան, իմ մեկ էլ աղբրտանք կացին, մացիր դու, ես իմ ալքու օսիատ կոտրիմ։ Դե քուրո, որ իմ օսիատ չսկոտրիր, ես տախտի աղբը, որ կավլիս, բրան առեջի ճախճի քարի վրեն չլցես։ Շատ լավ կեղնի, աղբեր, չեմ լցեր։ Աղջիկ օրմը էրկու տախտ ավիլեց, տարավ զատ թապեց աղբ։ Ես մեկ օր նե լսեց, իմ աղբեր ինչ գինա, տարավ աղբ էլից ճախչի քարի մեջը։ Աղվես սաղցավ, հելավ կանավ։ Դիլիմս էն էր, որ տան մոխիր լցին վերեն կուսաղներ։ Աղվես, ուր աղվզուենին խանեց, ես դիր եղավ տսնուխինք տարեկան սիրուն տղեմը։ Գնաց աղջիկ է մոտ, աղջիկ նոր տղին տեսավ,
խոնջան 7 տեղով կդրավ։ Տղա, քո գլխուն արևոն մեռնին, չուր էսօր դու դարիր, ասեց։ Քո ախպեր զիսը սպաներ էր, դրեր էր էն քարի տակ, իմ դիլիմս էն էր, որ աղբ բերեցիր, լծիր վրնձի, ես սաղցա։ Այ տղա, ես քե դու ընձի։ Աղջիկն ու տղեն սիրեցին իրուր, աղջիկա աչք ճամբախն է, որ ուր աղբերի կա, չտեսնա խավջի։ Իսկ այդ օր աղբեր զատ ենց եկա, աղջիկ հիմցուց խավջկա։ Դողուն առավ աղվզու ջան, հելավ գնոց, էլ ման մտավ չաղջի քարի տակ, աղջիկ է աղբեր նեկա։ Զատ էպեցին, գերան, քնան չուրի լուս, աղբեր էլի գնաց նեջիր։ Աղվես էլման եկավ աղջիկ է մոտ, ուտեն, խմեն, քեֆ էրեցուն ուրանց։ Մի ամիս երկու իրը գնցավ մեջտեղ, աղբեր իշկեց, որ քուրաջ փար, օր զոր կուրի, օր բզոր մի զար կուպանցրնա։ Քուրո, ասաց տղեն, էստեղ մարդ չկա, էդ հմալ բանա, կիշկիմ քու մեզար օր բզոր կուպանցրնա, թե մարդ ունիս կաղդուկ կուպահիս, բեր էստեղ, աշկարա բսագիմ քու վրեն, հալալ իրիկ կնի գեղեք, իսանոր կա մեղաց որդիը։ Հավար, աղբեր, դու էդա խոսքինչ խոսքանձի ասեցիր, ես իմ խոր անվան մոդեն չմամ ճնար, ուր թունձի էդ խոսք կասիս, ես էդ բան էրողնիմ։ Հբքուրո, էդ քումիզար հորին կպանցրնա։ Տաղթ կավլենք, նրան խադ մկտա, թալեցի բերանսի, են տեղաց է նա պարսի ուրավ։ Դը քուրո, որ տղա եղավ, անում գուտնիմ նրան խադ, որ աղջիկ եղավ, կու կլոխն էլ, կու աղջիկեն էլ խետ կու կդրիմ։ Ինը ամիս, ինը սահատ, ինը դաղան որ թմավ, Էդուար տղեմը եղավ։ Երգուն քերեն եգավ նեջիրի տեղացեն, իրիշկեց, որ քուրաջ տղեմը եղեր է, անուն էդիր նրան խատ։ Հլղի տղեկներ, որ տարին կուչոչնեին, էդի, օր է օր կուչոչներ։ Եղավ 7 տարեկան, որ մի էլման քերեն կածեր էր նեջիր, աղվես էլման եգավ տուն։ Աղջիկ ասաց, հերիք չէ, որ գողդուկ էրթա ասկաս։ Հբը ինչ են իմ, աղբորս զարկ սպան է։ Ես քու խաթրի համար չեմ սպաներ, ասաց խավջիկ։ Չէ խո, կեղնիմ օցմի, կելեմ քաշվեմ վերին տրնդիր, քո աղբեր կալումպես կզառնեմ, կլող կճնջխեմ կսպանեմ։ Նրան խատ է տեղ լսեց, հելավ նստավ դուր, իշկեց, որ քերին եգով են տեղացին։ Քերի, ասաց, էսօր դու ձի պտի շալգիս, տանիս տուն։ Արի, կլխուտ, արի ոտ ուրբան եղնիմ, նրան խատ, արի։ Հելավ ոտ մի թալեց քերու վզի էս թևով, մեգել ոտն էլ են թևով, կլուխլի բրնեց, քերին առավ գնաց ներս։ Էսօր կեղնիմ օցմի, ներքին շեման տակ կմտնիմ, որ տղեն եգավ ընցավ զառնիմ, ծվեմ կփլխիմ թխմեռնի, ասեց։ Նրան խատ էլման քերուն ճամբախ բախեց, իրիշկեց, քերին եկավ։ Քերի,
Kerry, herek du anzi şal geris. Esor yes kızı pedi şal gim. Verodur Kerry ne durur fazin? Xınç Kerry'n şuşut tarav ver. Kerry'n xalasun elman kınats. Ağves, çığamışav. Orur tığın zaner. Ağves ne elman kınats madavur pun. Դրին խլսուն էլման կնաց նեջիր, աղվես էլման եկավ տուն։ Հոր ինչը զարգեցիր, հոր ինչը սպանեցիր իմ աղբոր։ Ասեց աղջիկ, «Քու փուչ տղեն չէ թորգ»։ Ասաց խավճիկ, «Կանաս քան իմ խատ օծու գլուխ բերեսնցի, որ ես իմ ծեռնովը սպանեմ»։ Աղվես կնաց, քանի մը օծուկը լոխարավ եկավ։ Քուր բերեց, ջնջխեց օծուկը լոխը, խմար շաղեց, չորս խատ կաթաթղեց։ Նրան խատ նստեր գուխաղա կաթեցներու խետ։ Նշնեց ին օծուատ գաթին։ Աղջի կաթեն իպեց։ Մեկ էդուր աղվսուն, որ կերավ գնաց, իրգուն աղբերն էլ մանեկավ, ասաց, «Քուրո, այսօր շատ նեղոթեն ունիմ, իսկի նեջիր չէ մերեր»։ «Քուրնել խիվանդ դրեց զինք, կսա ու կտկա»։ «Կլխուտ արևուտ մերնիմ», կսա աղբեր, «Էդ քեզի ինչ եղավ»։ «Իրեք խատ քաթա եմ թխե, գլուխը սկցավ ախ»։ «Ինչի կու թխիր, այսօր էլ ցամաքացով իդարեք ենեի»։ «Աղբեր, հելի նստի ուտինք»։ Ինքլ է տկտկալեն կու նստի, քաթեք կու բերե դնե արջևներ, օծու գլխով քաթեն կուտնե աղբոր առիջ, մեկ էլ տունքլ է ուր ու ուր տղի առիջ գտնե»։ Նրան խատ ուր ձեռներ ծապ էզարկ ու ասաց, «Նանե Քերի, դու իշկեք, էս ինչ ճնջղներո, ընձան»։ Մեր ու Քերին իշկեցին, նրան խատ առավ մոր արջևի քաթեն, դրեց Քերու առեջ, Քերու քաթեն մորը առեջ, մեր վեր իշկեց, դարձավ թեզ բաթեզ ձերթալեց, ուր արջևի քաթեն կիսեց ու կերավ, օր կերավ, օդներ կցկեց ու պարզեց»։ Քերին տեսավ, որ ուրքուր մեռավ, վկրած աչքի տգով տեսած էր, որ նրան խատ քաթեն փոխեց, տարով, բերով մեկ սիլլե մատղի էրեսին է տուր։ «Քերի, ես քու խարսնիսնիմ, դու իմ ախնիս»։ «Ես դևի տղենիմ, դու գինաս ներնենի մեղեր»։ Քուր թորկեցին են դեղ, հելան հեծան ծիանը գնացին։ Հիշացին աստված, ընգան ճամպաղ, շատ քիչ գնացին, աստված գինա, խասան մեկ պրակ։ Մութ նետուր վերեներ, նստան ուրանց մեծ արիտակ, քոլ ու մոլ պերին, գրակ էրեցին ու նստան, մամ վարեցին, ճրակ էրեցին։ Նրան խատ, ասաց Քերին, «Չուրի կես գիշեր, ես կու քնիմ, կես գիշերեն խետ, ես կելեմ, դու քնի»։ «Չէ, ես կու քնիմ չուրի կես գիշեր»։ Քնավ չուրի կես գիշեր, Քերին իմցուց նրան խադին։ «Նրան խատ», ասաց, «Կլխուտ արևոտ հուրբան եղնիմ, դե հելի որ ես քնիմ»։ Նրան խատ էլավ Քերին քնավ, շատ մնաց, քիչ մնաց, կորեղ էզարկ, ճրակ մերեց։ Քերու մոտ քար չախմախ կեր, չղմշա որ իմցուց էր, մեմ էլ պտի ասա, թե ինչ խնդար վախկոադա որզիս իմցուց»։ Բերեց
Քնու ուլունքը թալեց քերու անգաճը, փանցրծավ ծառի մը գլող։ Տեսնեմ, ասաց, մոտ տեղ ճրակ մրակ կա։ Բերեմ, ճրակ կպուցեմ։ Իշկեց ու շոտ զոտը տեղացե, մեկ կրակե շավիղ կերևա։ Հելավ, քերուն էդի մեկ ծառի պոդի մեջ, հելավ գնաց։ Գնաց, գնաց, շատ քիչ աստված գինա։ Իշկեց, որ մեկ ըխտիար մը նստերա։ Պարիլուս, ըխտիար բաբա, աստուծո պարին վրետ։ Էդ ինչա կուկծգիս բաբա։ Լուսնու մութնա կուկծգիմ, լուսնու մութ։ Մեկիչ ուշիկ կծգա, էրթամեստեղ չուրի կրակ արնիմ հիկամ։ Չէ, տղա, են գդար խիվանդ կա, են գդար, են գդար տղոցկան կա, կաղաչեն աստծուն, որ շուտ լուսնա։ Ինչ էրած, ճար չկարցավ գտեր, էդ ըխտիարի խետ, բրնեց, ձերներ, ոտներ կապեց, թալեց մեկ տեխով ու գնաց։ Գնաց, գնաց, իշկեց, որ քարսուն խատ խավչիկ նստածա, քարսուն կանտնե պղին ստրածա կրակի վերեն, քարսուն եզել է մորթած, լցածա պղնձի մեջ, ոսկի խնձոր առածա ձեր, սրով գութալեն իրուր, են գութալե ենոր, կասա զվալ աստղի էշխին, են գութալե ենոր, կասա զվալ աստղի էշխին։ Նրան խատ վերուց բղինձը էդիր մեկ տարավով, էժարգ կրակի մեջ խեցիկը առավ դարձա։ Դևեր, օրես տեսան, զախախորան ուրանստեղ, են մեկ դևը խանչեց, ինչ մարդիս դու։ Ես աստծո մարդն եմ, ասաց։ Քարսուն ախպերինք, չնք կանի պղինձ վերցինք, դու իմ ար վերցիր։ Աստծո վերցի։ Իդրանց չուաջ ախպեր ասաց, չէ սեղնի մզի ախպեր։ Կեղնի իմ, ասաց։ Առավ շերեպ, գնաց պղնձի վերեն։ Ես ինչա։ Քարսուն եզա, պդի էպի ուդինք էրթանք։ Էրթանք Հնդկաստանա թակավորի աղջիկ, զվալ աստղին բերենք։ Ուդենք խմենք, էրթանք բերենք, թե չխո էրթանք բերենք, նոր ուդենք խմենք։ Նրան խատ ասաց, էրթանք բերենք իգանք, իգանք նոր ուդենք խմենք։ Հելան գնացին, շատ գնացին, քիչ գնացին, խասան Հնդկաստանի թագավորի պատնի տակ։ Նրան խած սկտեք զարգեց, հելավ պատնի կլող։ Նստավ ասոց, մեկ, մեկ արեք, դևեր մեկ, մեկ հելան վեր։ Մեկ մեկ գլուխները կտրեց նրան խատ, մեկ մեկ թեք անգաչները առավ, իջավ հայատ։ Գնաց իշկեց, որ թեզվալ աստղը քները։ Էնպես նազուկ, որ ջուր խմա, պոկի տկեն կերևա, որ չամիջ ուտե, պոկի տկեն կերևա։ Էնքան նազուկ ու սիրունա, որ արեգական կասա, դու մի երևա, ես կերևամ, ես։ Նրան խատ խանեց ուր մատնիկ, մտուց իդոր մատ, ասաց։ Ես իմ քերու նշանած։ Առավ աղջիկ է մատնիկ, էցկեց ուր մատ։ Էրաց, որ դրնեն դուս պիտի հելներ, իշկեց, որ մեկ օծմեի չով եկավ։ Դունի գյուզալին պիտի խեթե, նրան խատ քաշեց տանակ, էզարգ օցու գլուխ, օց պարչմ վովսյանում մնաց։
տանակ, ասաց նրան խատ։ Աշխար ինչ մարդոր գա, ձեր թալե չպրցիս, ես օրի կամ պրցիս։ Հելավ դուս, իչավ պատնեն ծածր, գնաց կրակի մոտ, առավ կրակ, գնաց ըխտիարին մոտ։ Ըխտիար բաբա, գիշերը շատ ընսերը, կուտուն չավիրի, իրեք չորս գիշեր ընսերը մեջտեղ։ Ըխտիարը ձերները ոտները արձգեց, գնաց կերու մոտ։ Կրակ երած նստավ, քնի ուլինքը խանեց կերու ագնջեն, ասաց, «Քերի, քերի հելի, պշուր մել ես քնիմ»։ «Օվ քուտուն չկանդվի, հալո նոր քներեմ, չիք թորգիր պշում մը քնիմ»։ «Քերի, քերի տե, տե, տե ու քնի»։ Մնաց չուրի լուս քնուկ, խելսուն էլան ուրանց չիան խեցան, տվեցին ճամբաղ, գնացին Հնդկաստանա քաղաքը իջան։ Իշկեցին, որ թագավոր դալալա տվեր կանչել։ «Օր ես աղեկութեն վարնա էրերնձի, հիկա ուր աղեկութենին աղեկութենենիմ»։ Քաղաքին միջի մարդիկ վարն որ կերթա, կասա, «Ես իմ, ես»։ Թագավորն էլ է, Սինիմա Մարգարիտ Թերերա Դիվնի օրթալախ, կասա այնոնց, «Օրդուք եք, Մարգարիտ խամրեցեք, վարնոր գունստի գնա մեկ, երկու, իրեք գուխամրա»։ «Չէ, դու չես»։ Կասա ճամբախ կուդնա։ Թագավար իշկեց, որ երգրի մեջ մարդ չմնաց, հարցուց փնտրեց, ասաց, «Էլ մարդ չկա»։ «Երկու մարդ նոր եկեր, իջերը մի պարվուտուն»։ Ասին, գնացին, երկուսին էլ բերեցին։ Թագավոր քերու մոտեն գուխարցուց է, կոսը, «Էս բան դու ես երեր»։ «Չէ», թագավոր ապրած, «Ես, ես խաբար չունիմ»։ Խանչեց նրան խատ, «Այ տղա, դու ես երեր»։ «Հա», թագավար ապրած, «Ես երերեմ, ես»։ Խանեց քարսուն ականջ խամրեց թագավորի առեջ։ «Ես», ասաց, «իմ նշան, օրեսոր չես ավդար, օցորի չավ զվալ աստղին պիտի խեթեր, իմ տանակ զարկերեմ օցու գլուխ, կացեք, իշկեք, ինչքան որ մարդ կա, բերեք, թե տանակ տեղացեն փրցուց, ուրեմն ես չեմ»։ Ինչքան մարդկեր գացին, չգարցան փրցուցին։ Նրան խատ քաշեց փրցուց, ասաց, «Էսուար էլ չես ավադա, ահա, աղջիկ է մատնիկ, իմ ձերսը»։ «Այ տղա, դու որ այդ աղեկութեն վրնձի երիր, աղջիկ քոնն է, ուրիշ մարդու չէ»։ «Թագավոր սաղ կենա, աղջիկ նշաներ իմ քերու համար, ընձի համար չեմ ուզեր, թե ես ինչ գդարոր կդրի չեմ, իմ քերին չորսեն գդար կդրի չա կնջիս»։ Նրան խատ տարավ զվալ աստղը պսակեց քերու վերին։ Քարսուն օր, քարսուն գիշեր խարսնիս էրաց, քերին էդիր էդ տեղ երկու իրեք տարի մնաց քերու մոտ։ Գիշեր քնած տեղ էրաց մտեսով, էրզի միջի գյազի զերին թասմը շարբատ էտուր նրան խատին։ Նրան խատն էլ էլից, էտուր գյազի զերուն։ Են գիշեր գյազի զերին էլ ուրտեղ են պես էրաս տեսավ։ Էսուանքոր բզուար էշխի ընգան, են որ էշխը են դեղ գյազի զերան, գյազի զերուն էշխը էստեղ նրան խատ վարեց։ Քերին տեսավ աչկեց, որ նրան խատ ծնորվեր էր ուրին սավդից։ Գիշեր ցերեկը մտածեր,
تیزیب ارتام گدنیم. کری اسد. من اتیر باروف. یس خلصون گرتم. هکود عروت غربان. انزی کتارگیس منک. دوار گرتاس. جارچکا کری گرتم. اغیق تیمی کشت تولیدز توس. خورجین ما اسکی ورچوز. Цин хезав манас паровасец гнац. Шат гнац, кич гнац, ичгец ор агутрани вахтна. Мек чплох ми, мадерацова, логвора. Кусаки чиритакну, керни, кусаки у керни. Парилус, эдин чакенис. Таковори хамар, мудия кухане, мудия. اور ارکو ایرک غروش آرنم ایدارائنم. پر پر فاس دی دسننگ. فاسلی که اسکی گولتسه دار کوکولفتین کسه. داراف اگاف اغبر اگاف خط نران خادی. هلان کاتین ایشکتین اغوترانی کاخ. مرت ممیجاتس ورین انگیرا. پاریلو ساخبر اینچ مرتیس؟ Աստծո բարին, աստղը աչկող եմ, էդ վիր աստղնակ աչկիս, մեր թակավորին։ իմ աստղը վար մեգնա։ Էյնա բոցար աստղնա, բոցար աստղ։ Չէ սեղն ինձի աղբեր, գեղնիմ։ Բերքու վաս, վաս էլից։ Ասաց, տար կոտունը ու արի, եկավ, էղան իրեք հոքի, կացին, շատ կիչ աստված գինա, տեսան մարդ մի նստերա իրեք ճամպախ բաժի, բարև, աղբեր, դու ինչ մարդիս, ես ըրմդար եմ, ինչ որ գուրիսի, ինչ որ էղնի, ես կիմանամ, ինչ դամ քեզի, گزیزری اسکیتزم خانومی تر گدنیز. این ایمود غولایا. گوزیز مکاله گو گدنم. ده دور همالا برکو فاسلی. ایسور لفاس ایلیتز اسکی طرفتونو اگاف. ایرورخیت پرنیتین جانباخ گاتین. شد گاتین کیچ گاتین گزیزرون کشکین راستگان. Գազիզերին հելեր էր պատնի գլող, կուպտոտ էր։ Ոսկից ամեր ենքան էրգենա, որ կախվերը պատնից, իչեր գետին, խագուցվերը պատին վերեն, կուպտոտ էր ու նրան խատի ճամպախ կաչկեր։ Նրան խատ տեսա, որ ուր իրազի մեջ տեսած աղջիկնա, որ մեկ-մեկի ճամա տված։ Գազիզերին տեսավ նրան խատ, հիմցավ, ուրերզի մեջ տեսած նա, շուշուտ իչավ պատնե, դուր է բաց, կանավ դրան հարեջ, ճանչեցան իրուր, ղուլ բոյին էղան, հելան վերև, ենտեղ ողթը օր, ողթը գիշեր խարսնի սերեցի, հելավ իրեք աղբոր լե ամեկուն էրգո ոսկի պարա էդուր ասաց, Ե՜, աղբրտանք, աստված ձերպան հաջող է, կացեք։ Կախ, կախ, իմ աստղին աչկեք, որխավարավ, կակ զիս գտնիք։ Մկա կերտակ հնդկաստան իմ կերու մոտ, կասեք, կու աչկտի լուս էղնի, նրան խատ ուր մուրազին խասավ։ Աղբրտանք գացին։ Արիմը երկու կնցնի արանք, գյազիզերի մեկ որ կուշոգենա։ Կասա նրան խատ, երթանք լող կնանք պախ ջրով, իմ ծամեր շատա։ Կերթան ջրի ապը, գուլող կնա, գյազիզերուր ծամեր կու սանդրա, սանդրի բերան մնացած մազը թալեց ծովը նրան խատ։ Գազիզերին ասաց, հորին, հորին թալեցիր, էդուար մոտեն զարար կուգա։ Հայ, տնաշեն, աղջի, էդուար մոտեն
ինչ զարար պիտի կա։ Ծով տալղին էզար, առավ մազերը գնաց։ Գնաց տարավ ծրտատ թագավորի էրգիրը հելավ։ Իշկեցին ուրբան մի ծովի երեսին արեգական պես կուփիլա։ Թագավորի լողվորները էդի վերցրին, առան եկան տարան թագավորին։ Թագավոր ինչքան ոսկերիչք էր, բերեց, չգիտցան ինչեր։ Գնացին ճոտ ու քեր պարվի խանչեցին, եկավ, օր իշկեց, ասաց, «Էյ, թագավար, գլուխդ արևուտ խուրբան եղնիմ, դու էդ մազերն ես տեսեր, հբը ես մազերու դեր տեսնիս, որ մեկ գիշեր քնիս ծոց, կեղնիս տսնու խինգ տարեկան»։ «Բարավ, քեզն եկ ուզեմ», ասաց ծրտատ թագավարը։ «Օր բերեցիր, կշերքի մեկ թայը քեզի կուտնիմ, են մեկ էլ թայը ոսկի կուտնիմ, կշրիմ, կուտամ պար ամպար»։ «Ես յոթ հտարի թոբա էրերեմ, չմե ներճատու քարութեն»։ «Քեյֆն է, պետք է չասեր, մկա որ չբերես, կլոխդ կու կտրիմ»։ Բարավ ճար կտրավ, հելավ գնաց, ծծում քաշեց վրծովուն, յոթ տարվա կինին առավ ուր խետ։ Շատ գնաց, քիչ գնաց, գյազի զերու քոշկի առեջ ելավ դուս։ Ծծում տարավ, ավազի մեջ պախեց, եկավ գյազի զերու դրան էզարկ, թխք, թխք, թխք։ Դուս կուգա գյազի զերի, կասա, «Էն վարն ա»։ «Հարիպ, կնիկ եմ, եկա, կերթամ սուրպ էրուսաղ եմ»։ «Դա ձեր մուրատ»։ «Ընկերտի կսի կացին»։ «Ես պարավիմ, չեմ կանա երթար»։ «Չիմ ուզեր, գնա, հերացիր»։ «Պարավ ինչ առած, գյազի զերին դուր չբացեց»։ «Չուր իրիգուն»։ Մնաց պարավ դրան մոտ, նրան խատ են դեղացեն եկավ։ Պարավ ասաց, «Այ նրան խատ, քու գլխուն ղուրբան եղնիմ»։ «Եկա, գերթեի սուրպ երուսաղեմ, դա քու մուրադ»։ «Խամցա, չի կարցա երթա, քու գլխուն արևուն սադաղեն եղնի»։ «Գիշերսին էր սարնիս, չուր խլսուն հելիմ էրթան»։ «Թողեղնի նանե ջան, ինչ կեղնի, մի սաֆիր նորկա աստծունը»։ Կռնե պարավ կուտանի ներս։ «Ստարը օրկա աստծունը, մեզ ինչ զարար պիտի եղնի, գիշերսի թող քնի, խլսուն կելնի կերթան»։ Քնի տեղ խլսուն շուտ կելնի պարավ, տախտ կավիլ է, խաց զատ կեպ է, չուր ենտուանք կնաց տեղեն հելան վեր, ջուր է բեր, լծեց ծերները դված վան։ «Գյազի զերի», ասաց նրան խատ, «էսու էր ընկերտանք կացածը, էսա թող մնա էստեղ, էղնի քեզի պես լամա»։ Պարավ ամիս մի կումնա էդ տեղ, մեկ օր կասա, «Գյազի զերի, ես կերթամ, դու կմնաս մնակ»։ «Դու նրան խատի խոքին չիմ ծոր թե դու արիր»։ «Խոքին փորի մեջնի, վար դեղեղնի»։ «Չէ, նրան խատի խոքին փորու մեջ չէ»։ Հիրգուն կեղնի գյազի զերին կասա, «Նրան խատ, բարավ կերթա, ես կումնամ մնակ»։ «Քու խոքին չասեցիր ընձի, որ բերեմ, զրուցիմ, խաղամ խետ»։ «Կնիկ, ինչ կուզես իմ խոքու մոտեն»։ «Եպ շոտ էրես վեր կուբերե», ասաց, «կնիկ, ձերքդ բեր, իմ խոքին է սատանագնա, որ զարկուկա իմ
աջ ղոլթուխ, մսի մեջ, որ քաշեցին, ես կմեռնիմ։ Բարավ լսեց, խը լսուն շուտ հելավ, ասաց, նրան խատ, կու գլխուն, արևուն ղուրբան, ես ղդար վաղթ կու աղու հացը կերերիմ։ Թասմը գինի, ետ թասմը արաղ չկա, որ խմինք հալալամիշ էղնինք։ Բարավ, նե գինի, նե արաղ ունիմ, դու որ ունիս, բեր։ Ենոր օրեկը ավզի մեջ պարչմը խորեցի, աչկեմ, տեսնեմ տեղնը։ Գնաց, բերեց մեկով գինի, նստան խմեցին, գինին յոթ տարվա էր, հմալ էրեց, որ նրան խատի խելքը առավ գլխուցեն, ուշկը գնաց ընգով։ Բարավ ձեր մտուց ծուծ, տանագը քաշեց, թալեց ծովը։ Նրան խատ, էս որ չես մերեր, տսնուխինգ որ հարե չես մերեր։ Բարավ հելով, կյազի զերուց ամերը բրնեց, քանի մը խատլ է գոմպ էզար վր կլխուն։ Դը, ֆորղը, հելի երթանք, հերիք չէ, ասաց ես քուճան փախիշկեմ։ Բարավ, դու եղնիս քու աստված, թող, թողի մեր կան խալվները հագուցեմ երթանք։ Իր կան խալվները խակուց, բեղեր նոլրեց, բերեց, աչկերը տեղեց, կլող կապեց, երկու բարձ էզարկ իրկան միջացտեմ, թիկնեցուց իրկան, չպուխ վարեց, էդուր ձեր, գրակը էդիր չպխի վերեն, կերավ, իրկան երկու աչկեր էպակ, էրեսներ նեպակ, խանեց մատնիկ էցկեց իրկան, իրկան մատնիկ էցկեց ուրմատ։ Դե, ասաց բարավ, դուն ու քու աստված, դու գինաս։ Բարավ, իտ խեղճուց ամերեն բրնեց, քաշելեն առավ, գնաց ծովու պրուկ։ Ծծիմին ասաց, ափուչիկ ու չափուչիկ, կոտ ու կես կարի քեզիկ, ընձի ու քզի աստված ու թենը ստեղծերա, օր խանես ծրտատ թագավորի քաղաք։ Արավ գյազի զերին, գնաց ծրտատ թագավորի մոտ, ծրտատ թագավոր որ տեսավ գյազի զերուն, շատ խորոտ էր, շուշուտ խարսնիս բրնեց, ջուապ տարան գյազի զերուն, որ թագավոր գիշեր սիպիտի հիկա գյարտակ։ Գյազի զերին աղուն առավ ուր ձեր, էս գիշեր չմոզեր օրիկը, օրեկավ աղուն կու խմիմ, կու մեռնիմ, չուրի քարսուն օր ընձի օր պիտի տա, օր քարսուն օրը թմավ թխի կա։ Գյազի զերին պաշլամի շերավ ջուր կրել, ուր վրեն լցել, կասեր, ես վարա, ես իրիցա։ Դառնանք աստեղ աչկող աղբոր վերեն, ասաց ուրին ուրին, էս ինչ խնդար բեբախտ մարդ մի մեղեր, որ էս խացին ընձի էխան, մեկ անգամ ենոր աստղին չէ միշկեր։ Խլսուն հելավ, աստղը աչկեց որ խավարերա, հելավ գնաց լողվոր աղբոր մոտ, լողվոր աղբերնը առավ գնաց քերու մոտ, քերուց եկան ռմդարին մոտ, հելան տվեցին ճամբախ, եկան կացին գյազի զերու քոշկ, իշկեցին որ նրան խատ չպուխցեր նստացա, քերին գնաց ձեր էտուր, նրան խատ, նրան խատ, ասաց, իշկեց որ նրան խատ գնաց, ընգավ միջաց վերեն, ռմդար աղբերըմ աչկեց, իմ ցավ, որ տանակ ծովու մեջ ձկան կլխու տագնը, լողվոր ասաց,
էդ խասավ ընձի, իմ վզի պարտքնա։ Իչավ ծովը, իչավ, իշկեց, որ ծուկ գլող տրերը տանակի վերեն կներա։ Գնաց տանակը ծկան կլխուտակեն առավ, ծուկ իմցավ, ընգով ետև, չկարցավ խելսցուցեր, տանակ թալեց, էլ ման էլավ դուս։ Առավ քարսուն խատ դմակ, իչավ ծովու միջին պնտրտեց, ծուկ գտավ, իշկեց, որ տանակ ծկան պերաննա։ Դմակ թալեց ծկան պերան, ծուկ տանակ էթորկ, խասավ դմկի վերեն, լող որ խասավ դմկի վերեն, առավ տանակն հելավ։ Ծուկ ընկավ լողվորի հետև, լողվոր էլ ման տմակ թալեց, հատալեց հելավ վեր, հատալեց հելավ վեր, չուրի քարսուն տմակ խելսավ, հելավ դուս, տարավ տանակ էզարկ տեղ։ Նրան խատ հիշարցավ, ծեն էտուր գյազի զերուն, գյազի զերի, գյազի զերի, էսի մախպրտանք եկացատում, խայֆամը, չայմը չես բերիր։ Նրան խատ, կլխուտ, արևուտ մերնին, ինչ գյազի զերի, ինչ հալ։ Դու արա գյազի զերին, մարդ, մադատ չգեր էստեղ, դունել, դունել մերած էիր, մեկ եկոգ քեզի մերած գտանք։ Այվա, պարավ տարավ գյազի զերուն, գյազի զերին կասեր, ես չի հավդի, երկու օր մացին էտեղ, նրան խատ, կել է խտմզի էրթանք։ Չմի կար, ասաց գնաց կանավ իրեք ճամփախ բաժինք։ Սարայ օր կերթամ, գյազի զերին գտնիմ, կեսնի վեր փլիս, ասաց, իշկեց օր չփլավ, դարձավ էն մեկյալ ճամփով, Սարեն կեսնի խետ փլավ, եկավ ցածր։ Նրան խատ ընկավ էն ճամփախ, գնաց, շատ գնաց, քիչ գնաց, աստված գինա, գնաց հելավ ծրդատ թագավորի էրգիր, աղբրի վերեն նստավ, իշկեց օր երկու գնիկ ջուր կուկրեն, քուրիկ, էդ ջուրը ինչի համարա։ Ախ, ախ, կտրիչ, չեմ գինար, ինչ ասեմ, հելբոտ, ինչի էիտ գդար ջուր կուկրեք։ Գյազի զերիկը, նրան խատի նշանած, ջադու պարավ գնաց, նրան խատը ասպանեց, էդ աղջիկ բերեց, մկա աղջիկ քարսուն օր ուզեր ամեր թագավորից, էսօր եղավ քարսուն օր ջուր կուպերենք, կուլցնենք վերեն, էլ ման կասա, ես վարա, ես իրիցա։ Քուրիկ, կեղնի իտա ջրեն, կոտ մտակ ես արին պերանս։ Նրան խատ մատնիկ կուտնա պերան, գյուգյում կարնե որ ջուր խմե, մատնիկ կեցկե մջ գյուգումին, ջուր կուտանին, էլ ման կուլելեն վր գյազի զերուն կլխուն, խտ լելելուն մատնիկ գյուգյումի միջեն կուպրցնի կնգնի գոգ, գոգեն կուվերցե կաչկե մատնիկի վերեն, որ ուր մատնիկնա, օխաշ, կասա, իմջան, իմջան ռահատավ, խովցավ, դե աղջիկներ, մատնիկի տեր կուզեմ ձեզնե, շուտ բերեք։ Ձերք մի աղջիկ է խալավ կուտանին, կուխակուցեն նրան խատին, կուպերեն գյազի զերուն, խտիրար կուրախանան, գյազի զերին ճուապ կուճամպա թագավորին, որ իրգուն կյարտակ կա։ Իրգուներ ծրդա թագավորի աչկերը թալեցին չենգել, կապեցին կլխու վերեն, ուրախ զուրախ առան եկան գյազի զերու մոտ, աչկեր չեր տեսներ, ձերներ տարավ պերան, ասաց, գյազի զերի, արի բարկենք։ Քիչ մս սաբրեր է, խզմետ ունիմ, նոր ընձի խետ բարկիս։
կեղնիս 15 տարեկան։ Ծրտատ թագավորի բանջարեն էլ ծովի վերենա։ Նրան խատ իջավ տեղացին, քաշեց տանակը, ծրտատին սպանեց։ Ճանտա գերած կտուր, թոփեց ծով։ Ինք ու գյազիզերին պարկան քնան, խտաղոթրնին էլան, իշկեցին, որ խզմտ ճիկ բարև բրնած կանուկին, որ թագավար հելնի դուս։ Արև որ երկու բաժել, թագավար հելավ դուս։ Իշկեցին, որ օղորթմա, թագավար եղերա 15 տարեկան։ Արարիչ աշխարհ կուրախցան որ թագավար, խդեն աղջիկե պարկով, եղավ 15 տարեկան։ Թագավար գնաց նստավ թախտ, կանչեց ուր վազիր ու փաշաներ։ Ասաց. Փառք աստուծո, պարկած եմ այն աղջիկե հետ, եղած եմ 15 տարեկան։ Չուրմկա չէի ճանչնա մարդիկ, իմ վազիր, իմ խազնադար, իմ փաշաներ, ցուց տվեք ընձի, որ ճանչնամ։ Այս վախտին ճադու պարավ մտավ ներս, կունդ մծոմը ընտրեր էր պերան, կուծամ էր ճստ։ Հա, թագավար, ես չասի կեղնիս 15 տարեկան, դուրի մոսկիկ, որ իմ կշերքով պտի տայիր։ Թագավար ասաց. Կացեք, սանտու սանտ քյար բերեք։ Պարավի գլող տրին սանտի մեջ ջնջխեցին։ Կանչեց ճալատ ճում, զարկեց վազիրի վիզլը։ Նրան խատ գյազիզերին խասան ուրանց սրտի մուրատին։ Մենք լե կուխասնինք մեր սրտի մուրատին։